սիրելի հայրենակիցներ, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, մեկնարկեց Քարոզարշավը, ցավոք չեն կարող փաստել, որ նախադրյալները ստեղծված են, որպեսզի ընտրությունները չկեղծվեն. Մեր 100 հազարավոր հայրենակիցներ գտնվում են արտերկրում եւ նրանց քվեները կարող են օգտագործվել հոգուտ ընտրակերտարարների. Մենք պահանջ ենք դրել Հայաստանի իշխանությունների առջև, որպեսզի այս խնդիրը լուծում ստանա. Մենք համաձայն ենք նաև այս խնդրի շուրջ վարել քաղաքական երկխոսություն, որտեղ հասկանում ենք, որ այս խնդիրը կարող է լուծում ստանալ ոչ թե իրավական, այլ քաղաքական դաշտում։ Մենք կոչ ենք անում Հայաստանի իշխանություններին ընդառաջ գնալ մեր պահանջներին, որտեղ կարծում ենք, որ բոլորս շահագրգռված ենք, որպեսզի ընտրությունների հետ կապված որևէ կասկած չառաջանա Հայաստանում և արտերկրում։ Սա է պահանջում մեր պետականության շահը և մեր ժողովրդի շահը։ Մենք հետևողական կլինենք այս ուղղությամբ և որպես առաջին քայլ, քանի դեռ խնդիրը լուծված չէ, հրաժարվում ենք վարել Քարոզարշավը մեզ պարտադրված կանոններով։ Մենք չենք մասնակցի քաղաքական և տնտեսական ծրագրերի քննարկմանը, քանի դեռ լուծում չի գտել այս խնդիրը։ Այս առումով մենք ակնկալում ենք մեր քաղաքացիների փոխհմբռնումն ու համագործակցությունը և պատրաստ ենք խոսել ցանկացածի հետ այս խնդիրը լուծելու համար։